բոլորին, Քրիստոս հայրավ իմ մերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Մեր այսօրվա վլոգը հասկացակ արդեն ինչ թեմայով է լինելու, բայց այսօր մեզ մոտ արդեն շաբաթ է, ամսի 16-ն է, իհարկե մեզ մոտ ժամը դեռ 3-ն է։ Ուզում եմ իսկապես, գիտեք, սա քրիստոնյա ազգի համար շատ մեծ տոն է, ու ես շատ ուրախ եմ, որ բոլորը այս տոնին այդպես ոգևորվածությամբ սպասում են, ու հուսով եմ, որ մարդիկ պարզապես տես դու փուբելներ ես տեսել, պարզապես իմաստը չեն տեսնում ձու ներկելու մեջ, այլ իրոք հասկանում են դրա խորհուրդը, իմաստը։ Գիտենք, որ խորհուրդը այն է, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը խաչվեց և հարություն առավ մեր բոլորիս համար։ Ես կխոսեմ այս թեմայով, մենք նույնպես նշելու ենք այստեղ, հավանաբար մենք վաղը դական ենք, որովհետև այսօր դուրս ենք եկել նախ գնումներ անելու որոշ, և նաև Լեոին տանում ենք լողավազան, ուզում եմ, որ Լեոս կհավանի, որովհետև ինքը շատ է սիրում լողալ, իհարկե չի սիրում, երբ որ իր գլուխը հիմա թրջվում է, չգիտեմ ինչի, երբեմն սիրում է, հետո պահը գալիս, որ լացա լինում, չի թողնում, որ գլուխը լվանամ, դժվարությամբ եմ լվանում։ Մի խոսքով, հիմա գնում ենք մի քանի բանել լողավազանի համար, անհրաժեշտ, որովհետև այստեղ պարտադիր պետք է գլխարկ լինի։ Մի խոսքով, գիտեք, արդեն ես ձեզ պատմել եմ իմ վլոգների ժամանակ, ես ինձ ամեն ինչ ունեմ, մի քանի բան Սիփանին անհրաժեշտ ու Լեոին։ Լեոն իր ատամ հատիկին լողորդ է քաշել, տեսնենք ոնց կլինի, ես ուզում եմ, որ Լեոն գնա մասնակցի, չեմ ուզում ասեմ, որ սա իրեն դարձնի մասնագիտություն, բայց ուզում եմ անպայման ինքն էլ տիրապետի լողին բոլոր կանոններով, ու շատ լավ ինքը լողալ իմանա, որ չվախենա ջուրը մտնելուց։ Հիմա տեսնեմ այսօր, եթե ինքը կհավանի, չի վախենա, եթե դուրը եկա, ավելի հաճախ կգնանք, բացի դա էլ ուզում եմ տեսնեմ պայմանները ինչպես է, ու Լեոյս ուղարկեմ նաև լողի դասերի։ Այսօր այդ ամեն ինչի հետ կծանոթանամ, իսկ դուք մնացեք ինձ հետ, որ տեսնեք ընթացքը ոնց է անցնելու։ Ես երբ որ գնում էի լողի, այն ժամանակ չէր թույլատրվում հեռախոս վերցնել մեզ հետ ներսում օգտագործել, բայց դա արդեն դաս էր դրա համար, ինձ հիմա դրա հետ կապված եղել, իսկ այս անգամ հուսամ, որ թույլ կտան հեռախոսն էլ ներս մտցնեմ, որ կարողանամ այդ սիրուն պահերը նկարել ձեզ համար ևս։ Մենք մինչև մեր գնումները արեցինք, ահագին մի քիչ ուշացանք, այսօր շաբաթը շուտ է փակվում, 7-ին է փակվում, մնացած օրերին 9-ին, 9:30, ու մենք ժամը 5:00-ից նոր գնում ենք, բայց մտածում եմ առաջի անգամն է, գնանք փորձենք, տեսնենք հլը ոնց է ստացվելու, հնարավոր է Լեոյին շատ ջրի մեջ չթողնեմ, տեսնեմ այստեղ ջուրը ոնց է, ու արդեն հասանք տեղ, գնացինք առաջ։ Ծաղիկներ ես տեսել, բեբե ես տեսել, գնացինք։ Լողանում է, հեսո դու էլ ես գնալու։ Լեո, Լեո, իմ համազգեստը հակա, Սիփանն ու Լեոն էլ արդեն իջել են, գնանք տեսնենք հլը ուր են գնացել մտել։ Բեբեների տեղը, այնտեղ որտեղ որ շատ քորնա չի մնում մեջը,
մնում է, բայց որ իրան ուզում ենք մենակով թողնենք, մեկ այն քո պաշտպանված է շատ ամուր։ Չի մնում մեջը։ Չգիտեմ, այստեղ գրավեց երևի, որ սենց երեխեքի համար հատուկ բաներ կա, ինձ վերեց այստեղ։ Այստեղ էլ ընդհանրապես խորություն չունի, ես էլ ամոթ ամենակ ես եմ մամա մեջը մնացել։ Արի, հանդել, արի ու գնենք պապայի մոտ։ Արի։ Հելո լողացի տեսնեմ, մի հատ չոփանարա տեսնեմ։ Ապրես, լողացի արի մամայի մոտ, լողալով արի մաման, արի։ Սա էլ դրսի լողավազաննա, բայց այստեղ ցուրտա ու մենք հիմա հետ ենք վազում ներս։ Այսիս մաթրնի են մանկական տեղը, հարի, ընտեղ շատ է դրա, մենք չենք կարող անում քո հետ մտնենք, հարի, հարի, ելեոյին, ապիլիոն, որոշեցինք, որ այստեղ ավելի հաճախ ենք գալու, գալուց ենպես ենք շտապում, որ այս հատվածը չի տեսել, ուղակի գլուխներս կախ վազելով գալիս ենք, Զատիկի տոնին ընդհարաջ, այստեղ էլ է դրամադրությունը բարձր։ Որովհետև մենակ ես ենց երկար մազեր ունեի դրամայել, վերջին ենք դուրս գալիս։ Այսօր մի ուրիշ կարգի վայելել ենք, դեմքներից ես երևի արդեն երևում է ինչ տիպի ենք հանգստացել, իսկապես ու ասեմ, որ ընտանիքով գալը լրիվ ուրիշ հաճույք էր։ Լեոյի հետ, պապայի հետ արդեն, մի խոսքով շատ շատ հավես էր ու վաղնել էր, ես ինտերնետով նայել էր, որ փակեր, սիպես կվերցնես։ Վաղը տեսելի, որ փակեր ինտերնետով, բայց ասեցին, որ վաղնել է բաց լինելու, մի խոսքով, եթե հավեսները ստեղը լինի, վաղնել անպայման կգանք։ Այնքան լավ էր ինտեղի ֆեները, մազերներս արտակարգ ձևի չորացրել է, ուղիղացրել է մի բանել։ Մտածում էի, ես երկարաթև էի ինձ էլ վերել, մտածում էի, որ դուրս գանք մրսելու ենք։ Շատ տակ չի անում, չի վառում մազը, լավ, ինքը թույլ է, բայց ուժեղ է։ Բան, այսինքն տակ չի փչում, բայց ուժեղ է փչում։ Լեոյիս մազերը լավ չորացրեց, Լեոս, որ դուրս էր եկել, շատ էր մրսում, մի անգամից պահեցի տակը, մի քանի րոպե հետո արդեն Լեոն չոր, տակ, արդեն զգում եմ քնում էր։ Աննել չեմ կարում պահեմ, ոչ։ Իմ բալեն քայլի, լա, մաման կբերի, գնացեք, դու գրի Լեոին գնա, ես կբերեմ։ Իսկ հիմա արդեն դուրս ենք եկել, հա, ինչի համար ասեցի, որ շորը ի վերջը, բայց չհակա այդ, երկարաթիվ չհակա, որովհետև արդեն որ չորացել էիր, զգացիր, որ էլ չես մրսում, մինչև էտ էիր այդ մրսելու զգացողությունը ունենում։ Հիմա ուզում ենք արդեն գնանք Կարիֆուր, այսօր շաբաթ է, դե կիրակի փակ լինելու, մինչև 12-ը փակվում է խանութները, գնանք ուզում ենք ձուկ վերցնենք վաղվա համար, դե այսօր ժամը 6-ից արդեն սկսվում է, բայց մենք վաղը հանգիստ կդիմավորենք, այսօր արդեն շատ թափարեցինք այս կողմ են կողմ ու մինչև գնանք տուն այդ գնումները անենք, չենք հասցնի, պատրաստենք, դրա համար վաղը կանենք առավոտյան, մենք կդիմավորենք։ Լեո ջան, դու ուզում ես էլի գաս, հա, կգաս, կգաս, պեչենի բան էի, յոգուրտ էի վերցրել, մտածեցի ջրից որ դուրս գան կարողա սովածանանք, այդպես էլ կար, նստենք դա էլ ուտենք ու գնանք Կարիֆուր, չգիտեմ այնտեղ կնկարեմ թե ոչ, կիչնեմ թե չեմ իջնի, որովհետև շատ բան հարկավոր չի, հնարավոր է եւ Սիփանն էլ գնա եւ գա։
Ահա, չկպնես։ Նայ մամամասին։ Նայ մամային։ Է։ Կտտ։ Նայ լեո, նայ, նայ, նայ։ Հո։ Միրոպե։ Փորձի դես ոնց արա։ Լավա։ Համոբարը։ Ոնց ոչ թե շատ հավանեցի, լավ է։ Ուզում ես գնանք ավտոքշից։ Գնանք դուրս։ Սպասի մաման դուրը բացի գնենք, հա։ Դե։ Դե գատուր։ Այո։ Ընդհանրին քշիսի։ Ուհ։ Է։ Երեք չեմ էլ հիշում որտեղ ենք արդեն կաննել, բայց խանութից հետո էլ չեմ նկարել։ Գնացին խանութ, 8-ից էր արդեն, չնայած որ դեռ 1 ժամ կար, բայց արդեն զգան այդ մսեղենի բաժինը, հակում էին ու մեզ զուգ չտվեցին։ Այդպես վերադարձել ենք տուն արդեն, այլ չհասցրեցի ոչ մի բան նկարեմ, ոչինչ էլ չեմ կարել։ Մենք էլ հաց ենք կերել, Լևիս եմ հաց տվել ու արդեն պարկել ենք քնելու։ Այսօր որ լույսը բացվեց, տեսակ սկսեցինք մեր օրը պտպտիկի պատրաստմամբ, այդ բացումով, ու Լեոն շատ էր զարմացել, երբ որ այդ պտպտիկները այդպես թրվռում էին, ինքը դրանից ցենց գոռում էր ուրախությունից։ Հիմա որոշեցի գնամ մի հատ խանութ, քանի չի փակվել նորից։ Մի քանի ընդեղեն ունեմ, մի քանի տեսակի ընդեղեն ունեմ վերցնելու, վերցնեմ։ Լեոյիս էլ որոշեցին քանենք դուրս, մի քիչ ման տանք։ Լեո իրա համար նստել ա, ալարումը անգամ ինքը քշի։ Ու տեսնենք օրվա ընթացքում ինչ ենք անելու, այս վլոգներ արագ պատրաստեմ ու տեղադրեմ YouTube դես համար։ Լեո, բարև քեզ ջոն։ Հա տղես, դու էլի փուգել ես տեսել, Լեոն նենց խասիատ ա միած սենց ձերգ բերել, ես իրա բնավորությունը անգամ չգիտեմ, լավա թե լավ չի։ Ինքը երբ որ ինչ-որ մի բանի մասին խոսում ա, տեսեք արդեն ներվայնանում ա։ Երբ որ ինչ-որ մի բանի մասին, հա բալես, լավ, իրան միած պատասխանեմ, որ թողի շարունակեմ, փուգել ենք տեսել, հա, փուգել ես տեսել, բա պապան թափել ա։ Երբ որ ինքը ինչ-որ մի բանի մասին խոսում ա, ու մենք հանկարծ եթե իրան ուշադրություն չդարձրեցինք, եթե ինչ-որ մի բան ա տեսել, ասում ա, որ մենք այդ մասին իրան պատմենք, բացատրենք, կամ էլ ասում ա, որ ինքը տեսել ա, մենք էլ պետք ա հաստատենք, որ հա, ճիշտ ես ասում։ Ու ինքը ինչքան էս աղբի ամանները տեսնում ա, կասի փուֆ, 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 այնքան մինչև որ ասեմ, հա, էսի այդ աղբի ամաններն են։ Գնացինք, Լեո, այս կողմ ինչ-որ ցուտ ա։ Ահա թե ինչ է լինում, երբ մեքենայի մարդկոցը նստում է, ստիպած է, մենք ենք արդեն կատարում այդ ամեն ինչի դերը, իսկ Լեոյի համար միև նույն ա, միշտ իդյալական ա իրա համար լինում։ Մենք էլ հասնում ենք արդեն Կարիֆուր։ Այս տարի ոնց որ մեր համար ամեն ինչ այդպես, չգիտեմ ոնց ա գնում, մեր սրտով չի գնում, հա, սենց ասեմ, բաներ, գնացի վերջին չամիչը հազիվ ինձ հասա, ու մենակ էտ եմ վերցրել, որոշել էի նուշու պնդուկ էլ վերցնել, տղես,
Բայց չէր մնացել, մնացել էր ընդամենը մի քանի գրամ պնդուկը, դա էր մնացել ու շատ թանկ, բայց չվերսեցի էլ։ Տղես էլ ճանապարհին քնել էր արդեն այդ մեքենայի մեջ։ Հիմա իր աչքից երևում է, որ քնը տանում է, այսօր շուտ արթնացել, էլ չի դիմանում։ Մեկ էլ տղուս վերցրել եմ այս բնական հյութերը, քնն է, դու ես ապրես, մամա, ես քեզ սոկեմ, չէ բերել, ես ապրես, մամա, հա, ես ապրես, մամա, լեյո, ես ապրես, մամա, դե դուր մամային ոչ ես տալիս, դե ես ապրես, մամա, ինչի, ես ապրես, մամա, հելա ես թող պապան լսի, չես ասում, Կուզես մաման քեզի շոկոլադ էլ բերի։ Դասը ապրես մամա։ Ապրես մամա։ Դասը ապրես պապա։ Ապրես պապա։ Ես ուտեմ քեզ, այդտեղ խաբում ենք Լևին, խոսացնում ենք։ Պապա։ Հիմա գնամ բերեմ, բայց որ իմ տղեն հաջորդ անգամ էլ խաբնվի։ Ու արդեն գնանք ձուն ներկենք, գոնե ձուն ունենանք։ Այժմ այստեղ նախորոգ եռացնում եմ ջուրը, ավելացնելով աղ ու լավ լվանում եմ բրինձը, այդ կրախմալը հանում եմ իր միջից ու երբ որ արդեն ջուրը եռում է, կարող ենք ավելացնել բրինձը։ Բրինձն արդեն եռում է, քամովի եմ պատրաստելու, ինքը շատ լավ հատիկ-հատիկ բրինձը ստացվում ու հիմա էլ արդեն եփելու ընթացքում ոչ լխկվում է, ոչ կպնում է իրար ու այդ ընթացքում պատրաստելու ենք նաև տապակելու ենք բանջար ու մարոլով սալատ եմ ուզում պատրաստեմ։ Այդ ամբողջ ընթացքը ցույց չեմ տալի, բոլորս էլ գիտենք, ամեն մեկն իր ձևով ոնց գիտի պատրաստումը։ Ուղղակի հիմա, որ ես մենակ չմնամ, այսպես համ կխոսեմ, համ էլ ձեզ հետ միասին կկտրեմ։ Բրինձը լավ լվացել եմ, որովհետև ասում են, որ հենց գաղտնիկը դրանում է կայանում, եթե չես ուզում, որ կպնի, այդ կրախմալը պետք է լավ դուրս զգա իր վրայից։ Մի քիչ, չգիտեմ, երևի դեռ հաց չենք կերել, դրա համար մի քիչ ինձ լավ չեմ զգում, համ հոգնած եմ, համ էլ մտածում եմ երևի ճնշում սա իջել։ Ինչ էի ուզում ասել, հա, դե որ ձուկը չկա, չեմ ոչ էլ նեղվել եմ, որովհետև շատ մարդիկ, ուղղակի շատ մարդկանց համար առիթ է պետք ուտել խմելու, հա, սենց ասեմ, ուտուշ խմուշի առիթ է, մտածում են ու չեն հասկանում գլխավոր իմաստը, որ այս տոնին պետք է ոչ թե պատրաստվել ուտել խմելու համար, ոչ թե ձուկն ու այդ ձու ներկելն է, այլ մեր Հիսուսի տոնն է, որ ինքը մեզ համար խաչվեց ու հարություն առավ։ Հիմա մենք էլ այսօրվա մեր վլոգն էլ կլինի դա ու նաև դրա հետ մեկտեղ մեր երեկվա անցկացրած հիանալի ժամանակը։ Մարոլս մի քիչ թաց է, մեջը ջուր է մնացել, ուզում եմ, որ լրիվ խամվեր, ուզում եմ այդպես լիներ, որ ջուր չավելանա մեջը, առանց այդ էլ երբ որ աղանեմ ջրոտվելու է։ Շատ մանր էլ չեմ անում, չգիտեմ, չի երևում, մանր չեմ անում, որ չլխկվի այդ ջուրն է, որ դուրս տա։ Ինչ եմ ավելացնելու մեջը, ողկ եմ ավելացնելու, շատ կանաչու տեսականի չունեմ, դրա համար միայն թարմ համ եմ կավելացնեմ ու մեր մոտի ես ողկերը ու կհամեմ եմ արդեն աղ բղբեղ, մենակ մի հատ բան էի տեսել ես վերջում, YouTube-ում վիդյո էի տեսել, որ տոմատի մածուկ են պատրաստում ու վերջում խառնում են, ես այդպես չեմ փորձել ու չգիտեմ ոնց է ստացվելու, այս անգամ չգիտեմ, այդ կանեմ թե առանց դրա կանեմ, միևնույն է երկու ձևով էլ շատ համեղ է ստացվում։
Հիմա մեկ էլ ձվեր է ներկեմ, հետ էլ Լիոյիս համար, որ սիրում եմ, անգամ երբ որ մենք առավոտյան նախաճաշում ենք, այդպես ձու եմ պատրաստում, խաշում, միշտ իրար հետ խաղում ենք, հիմա ուղղակի էլի իրա համար եմ անում, որ ինքն էլ խաղա ու դրանից ինքը շատ է ուրախանում։ Այստեղ Ֆրանսիայում այս տոնն են զատիկը շատ մեծ ձևով նշում են, երևի ասել եմ արդեն, բայց իրանց մոտ էլ է ուտուշ խմուշ, իրանք էլ չեն հասկանում, որովհետև ֆրանսիացիների մեծ մասը գրեթե աթեիստներ են, ու իրանք հետաքրքիր ավանդույթներ ունեն, ձու են թաքցնում այդ օրը, հատուկ ուտեստներ ունեն, որ պատրաստում են, բայց ես այդպես չեմ անելու, որովհետև մերուց լավը չկա։ Այս էլ այսպես Լիոս գնացել է քնի Սիփանի հետ, որովհետև արդեն խանգարում էր, մեզ թույլ չէր տալիս, գնում գալիս էր ինձանից էր կախվում, որ իրան գրկեի, շոկոլադ էր ուզում ուտեր, տեղափոխեմ, այստեղ ջրականվել տանեմ, թափեմ ջուրը ու գամ։ Ես ընթացքում մինչև որ գնացի, բրինձս արդեն պատրաստա, չամինչը բրինձը արդեն խառնեցի իրար, բանջարը պատրաստա ու մնացել է հիմա սալաթը վերջացնեմ ու ձունն էլ։ Այս հիմա Սիփանն էլ է քնել, այդ ընթացքում էլ իրանք կարթնան են ու մենք կսկսենք, եկեք բողկը ցույց տամ ոնց եմ կտրատել։ Սենց կլոր-կլոր բողկն եմ կտրատում, իսկ այստեղ արդեն կտրատել եմ մարուլը եւ համեմը, կավելացնեմ լոլիկ եւ վերջ։ Իհարկե համեմունքները չենք մոռանում։ Կարող ենք սկսել։ Ձուն ուզում եմ, քանի որ սոխի կճեպ շատ չունեմ, որովհետև մեզ մոտ հիմնական ընթաց է լինում ու դրա համար մաքրում եմ, արդեն թափում եմ տեղավորելուց, որոշել եմ բազուկ խառնեմ, չգիտեմ ոնց է ստացվելու, դուք փորձել եք բազուկով, տեսնեմ հլը ոնց է ստացվում, ձեզ էլ կասեմ ստացվում է թե չէ։ Եվ վերջ, պատրաստ է արդեն, մնում է արդեն աղ բխվեղ խառնեմ ու իրան մի լավ այդպես խառնեմ, որ հավասար ամեն համերը խառնվեն իրար։ Հիմա իրոք վերջ, մենակ ավելացրեցի լիմոն եւ ձետ, ինձ համար կապ չունի ինչ տեսակյալիմ, սովորական ձետ հա, ու վերջ արդեն սալատս պատրաստ է, եկեք ձեզ ցույց տամ։ Շատ լավ աստացվեր, շատ համով աստացվեր, մի անգամ որ հարմար լինի, եթե այսպես շտապելով չպատրաստեմ, կպատրաստեմ նաև տոմատի մածուկով, որ հասկանամ ինչպես աստացվում դա էլ։ Իսկ հիմա արդեն կարող եմ վերել, սեղանը դնել ու գնալ Սիփանին կանչելու, վերեմ սաղ սիրուն տեղավորեմ ու ձեզ էլ ցույց տամ, իսկ մենք սկսենք մեր, մենք պետք է նախաճաշենք, բայց արդեն մեր կեսօրվա ճաշը պետք է անենք։ Դե ինչ, տեսեք, մեր սեղանը արդեն պատրաստ է, այստեղ ներկել ենք հավկիթները, մենք շատ չենք ներկել, որովհետև այդքան շատ չենք ուտում, ուղակի խաղալու համար, որ Լեոն ուրախանա, դրա համար եմ ներկել, ուզում եմ ձեզ ներկայացնել ամուսնուս ձեռքերով պատրաստված այս համեղ բաստուրման, բաստուրմա, պանիր, այստեղ ինչ համիչով փլավն է, մեր թթուն է, բանջարը, սալաթս արդեն պատրաստ է, ինչպես տեսակ, իսկ այս հատվածը արդեն մեր սուրճի հատվածն է, հա, մատերիալն է, ելակ ունեմ, այստեղ չրեղենի տեսականի է, թուզ և սալոր,
marshmallow ու խառը այսպես կոնֆետներ։ Սա ես եմ պատրաստել, իդեպ, ադիբուդին։ Լեոյիս հետ ենք պատրաստել, շատ ուրախացել էր, իսկ սրանք էլի կարծում եմ չրեղեն են, ուշադիր չեմ եղել խառը պատրաստված, ինչ-որ բաներ են, վերջ։ Դե ինչ, մենք արդեն սկսում ենք տոնել մեր Հիսուսի հարությունը, իսկ ես ձեզ ասում եմ Քրիստոս հայրավ իմ մեռելոց, իսկ շարունակությունը կասեք դուք։